Ինչպես եք գնահատում ազգային անվտանգության ծառայության այդ տեսանյութը, որտեղ երևում է, թե ինչպես է Մանվել Գրիգորյանը անվարել պաշտպանության նախարարությանը հատկացված սննդամթերքը նաև ապրիլյան պատերազմի օրերին զինծառայողներին որպես օգնություն ուղարկված այդ ամբողջ սննդամթերքը, անգամ հիգիենայի պարագաները։ Տեսեք, մեկնաբանությունը հետևյալ կերպ սկսեմ շարադրել, առաջինը պահելով անմեղության կանխավարկածը, քանի որ ես իմ մեջ երբեք չեմ տեսել Գրիգորյան Մանվելի մեջ այդ կերպարը, երբեք չեմ տեսել, եւ երբ որ քննությունը կավարտվի եւ վերջնական որոշումը կլինի, ես այդ ժամանակ նոր իմ դիրքորոշումը կարտայտեմ։ Մի բան վստահությամբ ձեզ ասեմ, ես արդարություն եմ պնդելու, լինի իմ հալալ եղբայրը, եթե ես իմանամ իմ հալալ եղբայրը յուրացման մեջ կա, ուրեմն ես հալալ եղբայր չունեմ, քանի որ իմ գործունեությամբ ամբողջությամբ ես արդարության կողնեմ եւ պետականամետ եմ։ Որպես օրինակ, երկու օրինակ ձեզ կասեմ, նույն խտացված կաթերի հետ կապված միջոցառումը, որ կա, իրականացրել է առաջի իրականացնողներից եղել է իմ քույրը, քրոջ աղջիկը, 7 տարեկան երեխան, որը որ խտացված կաթերը երեխաները հավաքում էին դպրոցում, այնուհետև իրենք ամեն երեխան մեկ խտացված կաթ բերելով ուղարկում էին ռազմաճակատ։ Միասին դպրոցից էլ կային, եթե չեմ սխալվում, տեսանյութի մեջ։ Չեմ, տարբեր դպրոցից կան, ուղղակի հիմա ասեմ, ես փուլում մի անմեղության կանխավարկածը պահելով, ես ձեզ խոսք եմ տալիս, Ռոզաննա ջան, ավարտելուց հետո ես իմ խիստ դիրքորոշումը կարտայտ եմ։ Ձեզ համար անսպասելի էր այդ ամենը, դուք տեղյակ չեք, որ պարոն Գրիգորյանի վերջո նրա օգնականն եք, միշտ դուք մտերիմ հարաբերությունների մեջ եք, մենք ձեզ ամեն օր հենց պարոն Գրիգորյանի հետ ենք տեսել այստեղ խորհրդարանում, դուք չեք կարող չէ չիմանալ, որ այդ օրինակ պահեսներ կան և պահեսներում այդ օրինակ ապրանքներ են պահվում։ Ռոզաննա ջան, ձեր հարցը մի քիչ պրովոկացիոն հարց եք տալիս, այսինքն չեք կարող չիմանալ, իմ գործնությունն ազգային ժողովում է, օրենսդիր դաշտում է, հերթականությամբ տարանջատեք, այսինքն ես մարդու սեփականության տարածք մտնելու ու իրա սեփականությամբ ինչ ունի, ինչ չունի, շատ եմ եղել, բայց պայեսներում գործ ունենալ չունենալը բարոյական խնդիր եկա, որ ես ինչ գործ ունեմ ուրիշի պայեսների մեջ գնամ մտնեմ, որ դուք հիմա արդեն ազգային ժողովի սենյակում ինչ կա, բոլորը ձեզ կարող եմ ասել, բայց պայեսներում ինչ կա, այդ ես չեմ կարող ասել, դա մեկ։ Երկրորդը, եթե նորից եմ կրկնում, ես անարդարություն, եթե դու մի բանը դու ես կազմակերպում, դուք կազմակերպես հետո կգողանաս կտանես, չհարց եմ տալիս ձեզ, իհարկե ոչ։ Հարցը տվել եք ձեզ, ինչ էր անում այդ ամենը Մանվել Գրիգորյանը, ինչու էր հավատում։ Նորից կրկնեմ, կադրերը, որոնք ԱԱՑ-ն հրապարակել է, շոկային կադրերա։ Ես կսպասեմ նախաքննությունն ավարտվի, անկախության անմեղության կանխավարկածը չխախտենք, ասում եմ նորից, երբ որ կհաստատվի, ես իմ կոշտ խիստ դիրքորոշումը կարտայտեմ, բոլորդ ինձ նորից ազգային ժողովում տեսնելու եք, կարտայտեմ ես իմ դիրքորոշումը, ես նորից եմ կրկնում։ Դուք բացատրություն գոնե մինչև կադրերը կան արդեն հրապարակված, դուք ինեք այդ բացատրությունը ինչ էր անում այդ շտապօգնության մեքենան պահելով իր մոտ, թեև նա պետք է դա հանձներ պաշտպանության բանակին, պաշտպանության նախարարին։ Ես պատասխանեմ ձեր հարցին, նաև այդ շտապօգնության մեքենան եւ մեկ այլ ուրիշ մեքենա, ես իմ բարեկամներից Բլագովեշենսկից խնդրել եմ պատրաստի ժամանակ իրենք որպես օգնություն բերեին, այսինքն ես կազմակերպիչն եմ եղել, որ իրանք էլ այն նույն մեքենաների, որոնք որը որ գտնվում էր Մանվել Գրիգորյանի այդ ավտոպարկում, այդ ավտոմեքենաներ թե մյուսը, որովհետև իմ խնդիրը ասեմ, նաև թիկունքային աշխատանքն եղել ապրիլյան պատերազմի, որ հնարավորինս պիտանի լինեմ մեր բանակին, մեր Արցախի սահմանների պաշտպանությանը, այսինքն եթե դուք ասում եք ավտոմեքենաները սպասում են բացատրության, ես էլ եմ սպասում բացատրության, իմ համար էլ կան շատ հարցեր, որոնց բացատրությունը ես սպասում եւ ուզում եմ տեսնել, իմ համար էլ կան հարցեր, որոնք որ ես դրանից շատ մեծ վրդովմունք ունեմ։ Պարզապես դուք անարդարացի եք համարում Մանվել Գրիգորյանի ձերբակալությունը և ազգային անվտանգության ծառայության առջև բողոքի ցույց եք իրականացնում։ Մենք երկու մասի, Ռոզաննա ջան, ինչի համար ես դադարեցրեցի, ինչի համար ես դադարեցրեցի իմ ամբողջ բողոքի ակցիան։ Բաժանում ենք երկու մասի, առաջին մասը, երբ որ իրեն ձերբակալել են, չեն ձերբակալել, ես եղել եմ գեներալի հետ Եշմիածնի երկրապահի կառույցում, ԱԱՑ-ի ներկայացուցիչը խնդրել է գնան ԱԱՑ-ը, ձերբակալման ոչ մի զեկուցագիր, ոչ մի բան չի եղել, հաջորդ փուլով իրենք հայտարարեցին ձերբակալման մասին եւ ԱՊՕ-ի զենք զինամթերք պահելու հետ։ Ես փաստաբանի ճշտեցի, որ ԱՊՕ-ի զենք զինամթերքը չի պատկանում գեներալին, այն մարդուն պատկանում է, ինքը խոստովանել է, որ իրենն է եւ ցուցմունք տվել է։ Ես պայքարում եմ հետեւյալ խնդրի առաջ, առաջինը խախտվել է պատգամավորի սահմանադրական իրավունքը, եթե հանցանքի ժամանակ դու չես ձերբակալում իրեն, իսկ այդ մեկին չի սպանել, պայն չես ձերբակալել իրեն, ուրեմն դու իրավունք չունես իրան ձերբակալես, մեկ։ Երկրորդը, հաշվի առնելով նրան ազգին մատուցած մեծ ծառայությունը, որը բոլորս ենք ընդունում անխտիր,
որ նա Արցախի հերոս է, մեծ ծառայություն ունի մատուցած, եւ երրորդը նրա առողջական վիճակը հաշվի առնելով, բոլորը գիտեն ինչ առողջական խնդիրներ ունի։ Եվ այս պարագայում նրան ձերբակալել կալանքի մեջ պահելը ես համարում եմ ապօրինի եւ իմ պայքարը մղում եի դրա դեմ։ Եվ երկու օր, եւ եթե չներա ԱԱԾ-ի նոր տարածած ոչ միայն կշարունակե, ես անարդարության դեմ, այսօր եթե նկատեմ ձեր նկատմամբ էլ անարդարություններով, ես պայքարել եմ դրա դեմ։ Եվ վստահ եմ, որ բոլորի կողմից ողջունվել է իմ արդարության համար պայքարելը։ Շնորհակալություն։ Ես խնդիր չեմ ունեցել, Ռոզաննա ջան, պարզ ասեմ, անարդարություն եղավ, կխոսեմ։ Եթե այսօր պարզ յուր ԱԱԾ-ի տարածած ամբողջ տեսանյութը իրականություն, այդ ժամանակ էլ ես արդարության մասին եք խոսում, անարդարությանն է։ Դատապարտեք գեներալին։ Ասում եմ, ես անարդարությունը կդատապարտեմ, արդարությունը կգովեմ։